Եվ Աստծո հոգին փնտրում է սրտեր, որ մի հպումով կյանքերը փոխի։ Եվ Աստծո հոգին փնտրում է հայացք կոտրված մեկին, որ մխիթարի, նաև սփոփի։ Եվ Աստծո հոգին դռներ է թակում, երբեք չի հոգնում ու չի զլանում։ Նա համբերատար որդի է փնտրում, հույսով սպասում, որ գուցե մի օր արձագանք լսի։ Եվ Աստծո հոգին շրջում է այստեղ, որ զղջում տեսնի, զղջում մտքի մեջ ու նաև սրտի, որ կյանքի ելքը ապահով լինի։ Գուցե խնդիրով, ցավով, հոգսերով այնպես ես գոցել, որ չես էլ լսում ոչ ձայն, ոչ թակուց, ու չես նկատում գործերը Տիրոջ, գործերը Տիրոջ նաև քո կյանքում։ Ո՞րն է ապրելուս իմաստը։ Ամեն օրս պայքար։ Հոգնել եմ օրվա հոգսերից, հարաբերություններ պարզելուց։ Ես չեմ կարող ստիպել, որ ինձ սիրեն, հարգեն։ Ատում եմ լռությունը, ատում եմ աղմուկը։ Ես արդեն ինձ եմ ատում։ Ասում են՝ սպասիր, էսպես չի մնա, կփոխվի։ Ես արդեն չեմ ուզում ինչ-որ բան փոխել։ Ես խաղաղություն եմ ուզում։ Կայացած կին եմ, ինքնուրույն, օգնության կարիք չունեմ։ Ինչի՞ս է պետք ամուսինս, եթե տունը նրա համար հյուրանոց է։ Մենք շատ ենք օտարացել։ Նույնիսկ այլևս չենք վիճում։ Սիրտս էլ արդեն վաղուց էլ չի թրթռում։ Մամ, մամ, ինձ հետ կխաղաս։ Հոգնած ես։ Ինձ համար միշտ ժամանակ չունես։ Ուզում եմ մեծ լինեմ, որ ինչ ուզեմ անեմ։ Գոնե Հիսուսի մասին պատմի։ Մինչև հիմա խաչի վրա է։ Ոչինչ մոտս չի ստացվում, ամեն բան կիսատ մնաց։ Բոլորը վրա են տալիս, գոնե տանը հասկանային։ Միթե դժվար է մի կտոր հաց տալ հոգնած մարդուն առանց հարցաքննելու։ Տանը զայրացած տղամարդու դիմակ, բարեկամության մեջ հաջողակ տղամարդու դիմակ, ընկերների մոտ ամեն հարցին լուծում տվող դիմակ։ Հոգնել եմ այս դիմակահանդեսից։ Ես խաղաղություն եմ ուզում։ Ասում են, ով աշխատի, նա կուտի։ Ես էլ ասում եմ, ով աշխատի, նա կհագնվի, կշրջագայի, կօգտվի կյանքի բարիքներից, մի խոսքով, գեղեցիկ կյանք առանց զրկանքների։ Պետք է շատ աշխատել, քանի կարող ես։ Գումարը շատ չի լինում։ Ժամանակները փոխվել են, գեղեցիկ լինելու համար բավական է գումար ունենալ։ Ու պետք չի ինձ հետ խոսել հոգու խաղաղության մասին, դա ես գտել եմ յոգայի մեջ։ Պետք է ժամանակակից լինել։ Հավատքն աղքատների համար է, որ գիշեր ցերեկ իրենց գիրկը գրկած ման գան։ Մենք էլ ենք հավատում։ Խաչս վզիցս չեմ հանում։ Բայց հիմա գործեր կան։ Ոչ մի անձնական բան, պարզապես բիզնես։ Երեխաները մեծանում են, ծախսերը շատանում են։ Ինձ հանգիստ թողեք, դեռ կհասցնեմ։ Ես կրթված մարդ եմ, ողջ կյանքս գիրք եմ կարդում։ Ինչպե՞ս է կարելի մի հրեայի պատմություն դարձնել կրոն։ Եթե Աստված ամենակարող է, ինչու որդուն խաչից չհանեց։ Ինչու է թույլ տալիս պատերազմներ, երիտասարդ մահեր։ Չէ, սա անլուրջ է։ Ֆիզիկա, քիմիա, նման գիտություններ ուսումնասիրեք։ Այդ աշխարհ ստեղծող Աստված չի կարող սատանայի հարցերը լուծել։ Ասում են հավատամ։ Ո՞նց հավատամ, երբ չեմ տեսնում։ Իրենց ներշնչանքի անունն էլ դրել են աղոթք։ Ո՞ւմ են աղոթում։ Խաչված մահացած մեկին։ Տգիտություն։ Իսկ ես ոչ մեկի կարիք չունեմ։ Արհեստական բանականություն։ Սա է մեր իրականությունը։ Այլևս ոչինչի վրա պետք չէ գլուխ ջարդել։ Բոլոր հարցերի պատասխանները տրվում են։ Այլևս մարդ մարդու կարիք չունի։ Մարդն ինքն է Աստված։ Շուտով կշրջապատվենք մարդու ստեղծած մարդկանցով։ Հավատքը հին թեմա է։ Այսօր մարդն է զորավոր։ Ասում են, մեղքի մեջ ես, ուշքի արի։ Ես իմ մեղքով ոչ ոքի չեմ վնասում։ Կարևորը սիրտդ մաքուր լինի։ Աստված իմ սիրտը տեսնում է։ Ես շատ հավատացյալներից ավելի մաքուր եմ։ Էնպիսի դեպքեր կարող եմ պատմել ուրիշներից, էնպես որ ես այդքան էլ պիղծ չեմ։ Ես պարտադիր գնում եմ եկեղեցի։ Ինձ ճանաչում են որպես շատ նվիրված մարդ։ Դե ով թերություն չունի, մարդը կատարյալ չէ։ Աստված ինձ այսպես էլ է սիրում։ Կարևորը մարդու աչքից հեռու է։ Ես շատերին եմ բարություն անում, առատ զոհաբերող եմ, այդ փոքրիկ մեղքերն ինձ չեն կործանում։ Ապաշխարության աղոթքն անգիր գիտեմ, կաղոթեմ։ Ամեն տան մեջ մի երես առած երեխա կա։ Ես էլ Աստծո երես առածն եմ։ Oh. Ես եմ ճանապարհը և ճշմարտությունը և կյանքը։ Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ։ Ազգ ազգի վրա վեր կկենա, թագավորություն թագավորության վրա, և սովեր կլինեն, մահտարաժամեր և տեղ-տեղ երկրաշարժեր։ Երբ այս ամենը կլինի, վեր նայեք, որ ձեր փրկությունը մոտ է։ Աշխարհում նեղություն կունենաք, բայց քաջացցեք, ես հաղթել եմ աշխարհին։ Փառք ամենակարող Աստծուն։ Եկեք բարձր ծափահարենք Տիրոջը։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս։ Փառք Տիրոջը։ Քաջացեք, ես հաղթել եմ աշխարհը։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ։ Տիրոջ օրհնությունը ձեզ հետ։ Եկեք մեր ծափողջույններով ճանապարհ դնենք մեր հրաշքներին։ Օրհնված լինեք։ Տերը օրհնի բոլորիդ։ Քրիստոսը հարություն առե, սիրելիս, հա։ Քաջացի, ինքը հաղթել է այս աշխարհը։ Աստված օրհնի բոլորիդ։ Ես տեսնում եմ նստելու տեղ չկա։ Մեր մոտ համ դահլիճն է արդեն փոքր, համ բեմը։ Բեմի վրա նայում եմ, ասում ես, երեխեքը չընկնեն այսքան մարդ մի բեմի վրա։ Էդ լավ է, սիրելիս։ Աստված օրհնի քեզ։ Եկեղեցին պիտի միշտ լիքը լինի։ Չգիտեմ, միգուցե եթե տեղ չկա, այդ վերևները որ շատ չկանգնեք, կամ ճանապարհներին նստեք, կամ երիտասարդները կարան գան այս աստիճաններին նստեն։ Հանգիստ եկեք ստեղ նստեք, եթե տեղ չունեք։ Աստված օրհնի ձեզ։ Մեր Աստված հավատարիմ է, ու ինքը հարություն է առել, սիրելիս, հա։ Ինքը հարություն է առել ոչ թե 2000 տարի առաջ միայն, ինքը քո կյանքում էլ ամեն օր պիտի հարություն առնի, ամեն։ Մենք հիշողություն չենք նշում։ Մենք չենք նշում մի իրադարձություն, որը 2000 տարի առաջ եղել է ու անցել գնացել է։ Դա հենց այսօր է։ Ամեն։ Հրեաները չհասկացան, երբ որ Հիսուսը ասեց. «Աբրահամից առաջ էլ եմ ես»։ Չէին հասկանա, եթե ասեր. «Աբրահամից 3000, 4000 տարի հետո էլ եմ ես»։ Այս դռները կարող եք արդեն բացել, ինձ թվում է, ես տեսնում եմ դահլիճին, մենք շուտով կունենանք նոր համակարգ, որը որ մի քիչ ավելի կհովացնի մեզ, փառք Աստծուն։ Փառք Տիրոջը, ոչինչ, թող եկեղեցում շոգ լինի, հա։ Թող եկեղեցում շոգ լինի, բայց թող եկեղեցում լինենք, ամեն։ Հետո ասեմ քեզ, եկեղեցում ինչքան էլ շոգ լինի, դժոխքում շատ ավելի շոգ է։ Հա։ Նենց որ, սիրելիս, լավ է մենք եկեղեցու շոգին սովորենք, ոչ թե դժոխքի։ Ամեն։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի քեզ, Քրիստոսը հարություն առել։ Հարություն առել։ Մենք այսօր նշում ենք Քրիստոսի արածը, իր խաչվելը, մահանալը ու հարություն առնելը։ Ուզում եմ մի քիչ դրա մասին խոսամ, ուզում եմ հասկանանք, որ դա միամիտ ստացված խաչելություն չէր, ուղղակի տենց ստացվեց միամիտ, ոչ էլ, գիտեք, ոչ էլ նենց էր, որ սատանան, չգիտեմ, ինչ որ մի հատ ֆանտաստիկ ծրագիր էր մշակել, ոնց Հիսուսին խաչի, ու այդ ծրագիրը իրականացրեց, վերջում էլ ուրախացավ։ Չէ, սիրելիս, մի բան կա, որ մենք պիտի հասկանանք, որ այս աշխարհում ամեն բան Տիրոջ ձեռքերում է։ Քրիստոսի կյանքն էլ, ծառայությունն էլ, խաչելությունն էլ երկնքում ծրագրված էր ու ամեն վայրկյանը երկնքի հսկողության տակ էր։ Չկար այդտեղ պահ, որ հանկարծ երկինքը իր հսկողությունը թողեր։ Ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ էր ու ամեն ինչ Տերը ինքն էր առաջ գցում, մեր բառերով ասած։ Հա, մենք պիտի հասկանանք ինչ Աստված ունենք մենք։ Մենք ինչ որ պատահական Աստծու չենք հավատում, որ մեկ էլ ինչ որ մի 5 րոպեով քնել է ու քո կյանքում մի հատ բան տեղի ունեցավ, չհասցրեց հսկեր, որովհետեւ այդ րոպեին Աստված քնած էր։ Չէ, մեր Տերը չի քնում, ոչ էլ ննջում է։ Ամեն վայրկյան ինքը քո կյանքը իր հսկողության տակ է պահում։ Ու Հիսուսի խաչելությունն էլ ամբողջովին հենց Հիսուսի հսկողության տակ էր։ Ես ուզում եմ նայենք Հովհաննէսի ավետարանը, տեսեք, հրեաները շատ չէին հասկանում, երբ որ ինքը խոսում էր, Հովհաննէս 2:18-ում հրեաները պատասխանեցին եւ ասեցին նրան. «Ի՞նչ նշան ես ցույց տալի մեզ, որ անում ես այդ»։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. «Քանդեք այդ տաճարը եւ 3 օրում կկանգնեցնեմ նրան»։ Հրեաներն էլ ասեցին. «Այս տաճարը 46 տարում շինվեց եւ դու 3 օրում կկանգնեցնես դրան»։ Պատկերացնում եք, հարցնում են, ասում են. «Դե որ դու ես Մեսիան, դու ես այն ում ներկայացել ես, ի՞նչ նշան ես ցույց տալի»։ Հիսուսն ասեց. «Այս տաճարը քանդեք, 3 օրում կկառուցեմ»։ Գիտես, այդ տաճարը ուղղակի տաճար չէր, այդ հրեաների հույսն էր, միակ երկրպագության տեղն էր, միակ հույսն էր, որ այս տաճարի միջոցով Աստված գալու է իրանց փրկի հռոմեացիների ձեռքից, ազատի տառապանքներից։ Եկել է մի հատ 30 տարեկան տղա կանգնել, ասում է. «Քանդեք»։ Պատկերացնում եք հրեաների վիճակը։ Ինչ ես ասում, 46 տարում ենք այս տաճարը կառուցել։ Ոնց քանդենք։ Ինչ ես ուզում քանդենք։ Բա որ դե երկրպագենք։ Բա ում վրա էլ հույսներս դնենք։ Եկել ասում է. «Քանդեք այս տաճարը»։ Եւ հաջորդ խոսքում գրած է, որ իրանք չհասկացան, որ նա իր մարմնի տաճարի համար էր ասում։ Իր մարմնի տաճարի համար էր ասում, ասում էր. «Քանդեք տաճարը»։ Միանգամից չհասկացան, հա։ Այսինքն Հիսուսը իր խաչվելու հրամանը տվեց իրանց։ Ասեց. «Քանդեք տաճարը, քանդեք, խաչեք ինձ։ Չխաչված Հիսուս ձեզ պետք չի։ Խաչեք ինձ»։ Գիտես, Հիսուսի ծնունդը ու իր կյանքը ինձ ու քեզ ոչ մի բան չէր տա, եթե Հիսուսը չխաչվեր։ Ոչ մի բան չէր տա։ Ինչքան էլ ուզում է լավ ապրեր, ինչքան էլ ուզում է մարդ բժշկեր, աշխարհի բոլոր հիվանդներին է որ բժշկեր, եթե Հիսուսը չխաչվեր, մեզ ոչ մի բան չէր տա իր ապրած կյանքը։ Մենք նշում ենք ծնունդը, ուրախանում ենք, ոչ մի բան չէր տա այդ ծնունդը, եթե Հիսուսը չխաչվեր։ Ավելին ասեմ քեզ, Հիսուսի խաչելությունն էլ մեզ ոչ մի բան չէր տա, եթե Հիսուսը հարություն չառներ։ Հա? Եթե Հիսուսը հարություն չառներ։ Փառք Տիրոջը։ Պատկերացնում եք, չէ՞, ասես քանդեք այս տաճարը, որ նոր տաճար պիտի սարքեմ։ Մի ուրիշ բառերով գիտեք ինչ ասեց Հիսուսը իրանց, ասեց. «Սպանեք ինձ, որ հարություն առնեմ»։ Պատկերացնում եք, անգամ այդ Քրիստոսի հսկողության տակ է։ Պետք է հասկանանք, հա, որ այս աշխարհում ամեն ինչ Հիսուսի հսկողության տակ է։ Ասես քանդեք տաճարը։ Այսօրվա խոսքը տենց էլ վերնագրել եմ՝ քանդեք։ Ես եմ ձեզ ասում, քանդեք, թույլ եմ տալի, սպանեք, որ հարություն առնեմ, քանդեք տաճարը։ Ամեն ինչ, այն ինչ որ մենք անցնում ենք, նայում ենք, նեղվում ենք, ասում ենք, ոնց տանջվեց Հիսուսը, ոնց խաչեցին, այդ ինչ ծեծ էր, ինչ չարչարանք էր, դրա ստարտներ էր ինքը տալիս։ Ամեն ինչի թույլատրությունը, ընթացքը Քրիստոսի ձեռների մեջ էր։ Քրիստոսի ասածով էր լինում։ Ես ուզում եմ կարդանք Հովհաննես 6:17-ը։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Չէ՞ որ ես ձեզ 12-ից ընտրեցի, եւ ձեզնից մեկը սատանա է»։ Եվ սա Իսկարովտացի Սիմոնյան Հուդայի մասին էր ասում, որ նա էլ մատնելու նրան, եւ ինքը 12-ից մեկն էր։ Ասում է, ես ձեզնից 12-ին ընտրեցի, մեկը սատանա է։ Պատկերացնում ես, Հիսուսը սատանային ընտրեց իր ծրագրերի համար։ Տարօրինակ բան է, ասում է, ձեզնից 12-ին ես եմ ընտրել, 12 հոգի իմ ընտրությունն է, 1, 2, 3, 4, 5, 11 առաքյալ, մի հատ էլ սատանա։ Էս ես եմ ընտրել։ Ես եմ ընտրել, եթե պետք է սատանան էլ չոքած կանի այն ինչ որ ես ասում եմ, կիրականացնի իմ ծրագիրը։ Որովհետև ամեն ինչ Հիսուսի հսկողության տակ է։ Հիսուսը չէր եկել մոդայիկ շորեր հագներ, մոդայիկ ոսկեղենով մանգար, մոդայիկ հեռախոսով, սև խավիար ուտելով, յախտաներով գնար երկինք։ Չէ, Հիսուսը ծրագիր ուներ, եկել էր ու այդ ծրագիրը սկզբից մինչև վերջ ինքը հսկում էր, որ կատարվի։ Ինքն էր հրամանները տալիս։ Ահա, ինձ ի՞նչ ա պետք, 11 առաքյալ ա պետք, մեկ էլ ով ա պետք, մատնող։ Ով ա մատնող, հա, դու լավ կադր ես, գող ես, չես ուզում փոխվես, չես հավատում ինձ, աչքիս դեմը գողություն ես անում, մտածում ես, ես այդքան կույր եմ, որ չեմ հասկանում, դու էլ կմատնես ինձ։ Ամեն ինչ իր հունով գնում է։ Ոնց ծրագրել է երկինքը, տենց էլ գնում է։ Թյուրիմացություններ չեն ելնում Աստծո ծրագրերի մեջ։ Բաց թողումներ չեն լինում։ Անուշադրությունից չի լինում, որ այնքան անուշադիր էինք, մեկ էլ մի պահ բաց թողեցինք, այ մարդ, սենց ոնց կլինի։ Երկնքում ամեն ինչ հստակ գծած է, սիրելիս։ Ու ամեն ինչ իրականանում է Տիրոջ կամքով։ Ասեց, ձեզնից 12-ին ընտրել եմ, ու մեկը սատանա է։ Հետո հարց առաջացավ, թե ով է այդ սատանան, 13-րդ գլխի 26 խոսքում Հիսուսը պատասխանեց. նա է, որ ես պատառը թաց կանեմ եւ կտամ նրան, եւ պատառը թաց արեց եւ տվեց Հուդա Սիմոնյանին, Իսկավորտացուն։ Եւ պատառից հետո սատանան մտավ նրա մեջ, եւ Հիսուսը նրան ասեց. ինչ որ անում ես, շուտով արա։ Հետաքրքիր է, երբ մտավ սատանան Հուդայի մեջ, ում քայլից հետո մտավ, երբ որ Հիսուսը տվեց պատառը, ստեղ էլ ինքը որոշեց երբ մտնի։ Հետո գիտեք ինչ ասում, ասում է, ինչ անելու ես շուտ արա Հուդա, ես քեզ թույլ եմ տալի, գնա ինձ մատնի, գնա սկսի քանդել։ Պատկերացնում եք, գնա սկսի քանդել իմ տաճարը, գնա, քանդելու հրամանը տալիս եմ, շարժվի։ Ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ է, սիրելիս։ Շատ հաճախ մեր կյանքերում էլ Տերը քանդելու հրաման է տալիս։ Քանդելու հրաման է տալի, ու դու զարմանում ես, հա։ Ես ինչ է կատարվում հետս, հա։ Մենք ուղղակի պիտի թույլ տանք Տերը քանդի այն ինչ որ պետքա քանդվի։ Ցավոք շատ քրիստոնյաներ տենց էլ թույլ չեն տալի։ Տենց էլ թույլ չեն տալի քանդի իրանց ստի, նախանձի, չներման, շնության, մեղքի տաճարը։ Թե Հիսուս 7 տարի կառուցել եմ, ուր ես քանդում։ Քանդում ա որ նորը սարքի։ Ուրիշ բան ա ուզում սարքի։ Իրա դիզայնը մեր ֆանտազիայից դուրս ա։ Իրա սարքածը ուրիշ ա, սիրելիս, իմ ու քո կյանքում։ Այն ինչ որ ինքն ա սարքում, աշխարհի ամենաթանկ դիզայներին է տաս, ոչ մի ձևով չի կարա։ Այս նոր AI-ա, AI-ա, EE-ա, չգիտեմ ինչ անուն են դրել այդ ուղեղին։ Այդ նոր ուղեղն էլ չի կարա դիզայն անի, հա։ Որովհետև միակ դիզայները նա այնտեղ ա։ Իրա դիզայնը չի փոխվում։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Գիտես, երկնային դիզայնը չի փոխվում։ Խնձորի ծառը նույն խնձորի ծառն ա, 100 տարի առաջ էլ էր նույնը։ Շորերը ամիս մեկ փոխում են, տարին մեկ փոխում են, որովհետև էլ չի նայվում, որովհետև մարդու ստեղծած ա։ Մեքենայի տեսքը օրը մի ձև կլորացնում են, շենքերի տեսքերը մի ձև փոխում են, տարին տարու վրա, 100 տարին 100 տարու վրա փոխում են։ Երկնային դիզայնը չի փոխվում։ Այն ինչ որ Աստված ստեղծել ա, իդեալական, սիրուն ա։ Այնքան սիրուն ա, որ մեջը մի հատ արհեստական մարդու ստեղծած բան ես գցում, հեռվից երևում ա։ Չի բռնում դիզայնի հետ։ Ասում ես, մի բան են չի, էս ինչ ա։ Մեկը նայում ես սիրուն բնություն, ասում ես, այ մարդ դիզայնի մեջ մի բան են չի։ Նայում ես, տեսնում ես այնտեղ մի հատ պլաստմասայից շիշ ա գցած մարդու։ Չի սազում։ Հենց որ Աստված մեր կյանքում ամենալավ դիզայն ունի, սիրելիս։ Ուղղակի շատ հաճախ գալիս ասում ա, թույլ տուր քանդեմ որոշ բաներ, հա։ Որոշ տաճարներ թույլ տուր քանդեմ քո կյանքում, որ կարողանամ նորը կառուցեմ։ Բիզնեսմեն ես, մեկ էլ տեսնում ես, այ մարդ ոնց որ ամեն ինչ լավ էր, փետ մեկ էլ գնաց, կործանվում է ամեն ինչ։ Էս ինչ եղավ, էս ինչ հարձակում ա, Տեր Աստված չես տենում, տենում ա, ինքն ա կազմակերպել։ Ինչի՞։ Սխալ տեղ էիր գնում, քանդում ա նոր բան սարքի, մինչև չքանդի չես գնալու նորի մեջ։ Եկել ա քանդի, որովհետև 3 տարի հետո ոչ թե քանդվելու ա, փլվելու ա։ Հիմա քանդում ա, որ շատ չտուժվես, խելքի գաս, սկսես ճիշտ տեղ կառուցել, որովհետև այն ինչ որ սկսել ես, 3 տարուց քանդվելու ա, կործանվելու ա։ Էս խի սենց եղավ։ Ինչ որ մեկի հետ ընկերություն ես անում, ոնց որ թե ամեն ինչ նորմալ է, մեկ էլ փոթորիկը սկսվում ա, սկսվեց, քանդվում ա։ Ասում ես, էս ինչ եղավ այ մարդ։ Մեր տան վրա հենց ես պիտի գար, էս ինչ պատմություն եկավ, ստեղ եղավ։ Միգուցե Տերն ա քանդում։ Քանդում ա, որովհետև մի բան նենց սարքած չի։ Մի բանի, այդ այն որ սարքել ես, Հիսուսն ասում ա, ես եմ անկյունի գլուխը, անկյունաքարը։ Այդ անկյունակարի տեղ ուրիշ բան ես դրել։ Ժամանակակից մոդայի քսյուն ես դրել։ Ու չի պահում։ Անկյունակար չի։ Տերը ասում է, ես հələ խամ ես, մի հարկ ես սարքել, մտածում ես լավն է, բայց վրեն երկու հարկ ես սարքես, փլվելու է։ Արի հիմիկվանից քանդեմ։ Նորմալ անկյունակար կդնես, այն քարը, որ շինողներն անարգեցին, անկյունի գյուլուխ եղավ։ Տերից է եղավ, ասում է, ու ձեր աչքին զարմանալի է։ Այդ անկյունի գլուխը կդնես, ամեն ինչ կգա իր տեղը։ Մը քանդեք տաճարը, չկարծեք, թե ինչ որ մի բան առանձին զարվում է, քանդեք, ես կսարքեմ։ Չմտածեք, թե ես, չգիտեմ, այս իրավիճակում չեմ կարա դուրս գամ, բարդ է, 46 տարում եք սարքել։ Քանդեք, այդ տաճարը էլ ձեզ պետք չի։ Հերիք է հույս դնեք այդ տաճարի վրա։ Մեկը չքանդեք էլ, գիտեք, երբ որ Հիսուս ասեց քանդեք տաճարը, դրանից մի քանի տասնամյակ հետո մեկը հռոմեացիները քանդեցին այդ տաճարը։ Երկու օր էս կողմ, երկու օր էն կողմ։ Բայց գիտես ի՞նչն է, քանի դեռ տաճարը կար, քանի դեռ Երուսաղեմում կար տաճարը, իրական տաճարին հրեաները չէին ուզում նայեին։ Իսկական տաճարը Հիսուսն էր։ Բայց քանի դեռ կար այդ արհեստական տաճարը, որը արդեն էլ Աստծու ծրագրերի հետ էլ կապ չուներ, չափերի հետ էլ կապ չուներ, Աստծու տված գծագրով տաճարի հետ էլ կապ չուներ։ Մոտավոր մի բան Հերովդեսը սարքել էր, որ հրեաների դուրը գար։ Հիսուսն ասում է. հերիք է նայեք այդ ձեր տաճարին։ Ձեր տաճարը ձեզ չի կարա փրկի։ Մոռացեք, քանդեք, քանդեք, սա նոր տաճար է եկել։ Քանդեք, որ աշկերներդ, տեսողություններդ, հույսերդ, փափագներդ ընդեղից թեքվի դեպի ինձ։ Քանդեք, որ սարքեմ։ Այս ամեն ինչը ձեր սարքած տաճարն էլ է իմ հսկողության տակ։ Ձեր սարքած տաճարի քանդելու թույլտվությունն էլ եմ ես տալու։ Կմարգարեանամ անգամ, որ քար քարի վրա չի մնալու ձեր սարքած տաճարից։ Հիմա չեք ուզում քանդեք, հետո փլվելու է, փշրվելու է։ Ամեն ինչ, սիրելիս, մենք մի բան պիտի հասկանանք, հա։ Կարևոր մի բան, որ իմ ու քո կյանքում, այս երկրագնդի վրա, հոգևոր աշխարհում ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ է։ Ամեն ինչ, անգամ սատանան ու դևերն էլ։ Երբեք չմտածես, որ սատանան, չգիտեմ, պատկերացնում ես, քնի ու արթնանա սատանան մի օր։ Արթնանա, ասի, մի հատ ինչ օին խաղամ Աստծուն, քանի դեռ չի իմանում։ Մի հատ գաղտնի բան անեմ, շոկի մեջ գցեմ։ Դա ծիծաղալու է։ Ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ է։ Ամեն քայլը էս երկրագնդի վրա, այդ տենց Աստված ունես դու։ Ավելին ասեմ քեզ, այդ տենց հայր ունես դու։ Հիսուսը ասեց. «Ես գնում եմ իմ հոր ու ձեր հոր մոտ»։ Փառք Տիրոջը։ Ասեց. «Ես գնում եմ իմ հոր ու ձեր հոր մոտ», որ բոլորի այդ կեղծ ուսմունքները, սխալ բաները վերացնի։ Ասեց. «Գնում եմ իմ հոր ու ձեր հոր մոտ, իմ Աստծու ու ձեր Աստծու մոտ»։ Մեզ բերեց, հավասարացրեց իր մոտ։ Հա? Մեզ բերեց, որդեգրեց, նստացրեց իր կողքը, որ հասկացնի, որ ոնց որ հայրը իմ համար է հոգ տանում, նենց է ձեր համար է հոգ տանում։ Մի բան է մենակ խանգարում, մեկ-մեկ թողեք քանդենք այդ տաճարը։ Քանդեմ, որ կարողանամ նորը կառուցեմ։ Թե չէ սաղ իմ ձեռն է։ Գիտեք, ամեն ինչ է Տիրոջ ձեռը։ Ես մի քանի տեղ եմ ուզում կարդամ, մեկ-մեկ մարդիկ մտածում են, թե, չգիտեմ, Աստված չնկատեց, սատանան գաղտնի եկել է, իր կյանքը կործանում է։ Չէ, սիրելիս, Տերը ամեն ինչ տենում է։ Գրված է Առաջի Թագավորաց 16-ի 14-րդ խոսքը, ասում է. «Տիրոջ հոգին հեռացավ Սավուղից, եւ Տիրոջ կողմից մի չար հոգի նեղում էր նրան»։ Չար հոգիներն էլ են Տիրոջ հսկողության տակ, որ մի վայրկյանում, մի վայրկյան ուղղակի Աստված կանգնի սատանային ու հրեշտակներին ասի. «Չորացեք», իրանք կչորանան։ Լիքը մարդիկ հիմա կասեն. «Ադե թողանի պրծնենք, էլի հերիք չի տանջում են մեզ, հա, չէ՞։ Ամեն ինչ իր ժամանակ ունի, դրա օրն էլ է գալու»։ Գիտեք ինչ է գրած Հայտնության 20-րդ գլխում, գրած է մի հատ հրեշտակ, ընդամենը մի հատ հրեշտակ։ Դժոխքի բալաները իր ձեռն էր։ Դու պատկերացնում եք, դժոխքի բալանները սկի սատանայի ձեռը չի։ Իրա տարածքի տերը սկի ինքը չի։ Ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ է։ Կյանքում չմտածես, որ սատանան ինչ որ մի հատ վախենալու բոբոձաձա է, որ չգիտեմ, կարող է հարձակվի քո վրա, կուլ տա։ Սատանան մոտենում է, գիտես ուր, սատանան մոտենում է իր տարածքին, հիշի։ Սատանան Աստծո տարածքին չի կարա մոտենա։ Եթե քո մեջ սատանայի տարածք կա, այդ վաղ կարա քեզ մոտենա։ Եթե քո մեջ սատանայի տարածք չկա, ինքը չի կարա քեզ մոտենա։ Հիսուսը ասեց՝ սատանան գալիս է, բայց իմ մեջ ոչ մի բան չունի։ Չի կարա բան անի ինձ։ Հետս բան չունի։ Բայց եթե տեղ ես տալիս իրան, իրա տարածք ինքը կարա գա։ Անիծում ես, բամբասում ես, հենց սկսում ես տեղ տալ, գալի տեղավորվում է։ Բայց եթե դու Տիրոջ հետ ես, ինքը չի կարա քեզ մոտենա։ Չունի այդ հնարավորությունը, սիրելիս, որովհետև դրա թույլտվությունն էլ է Տերը տալիս։ Երբ որ Սավուղը իրան վատ էր պահել, գրած է Տիրոջ հոգին հեռացավ, ու Տերը Տիրոջ կողմից, Տերը թույլ տվեց, որ մի հատ չար հոգի գա ու տանջի իրան։ 4 Թագավորաց 19:7-ում գրած է. «Ահա ես նրա վրա մի ոգի կուղարկեմ, եւ նա մի լուր կլսի եւ կդառնա իր երկիրը, եւ սրով կընկնի իր երկրում»։ Տեսեք, Աստված ինչքան հեշտ կարա ցանկացած չարի հրամայ ուղղակի գնա իմ ծրագրերը իրականացրու։ Սատանան երբեք չի կարա մի հատ հրեշտակ օգտագործի իր համար, բայց դևերն էլ, սատանան էլ, հրեշտակներն էլ, բոլորը Տիրոջ հսկողության տակ են։ Այդ հենց Աստված ունես դու։ Բոլորը, ամեն ինչ է Տիրոջ հսկողության տակ։ Երրորդ Թագավորացում մի հատ պատմություն կա, ասում է, թագավորը իրան լավ չէր պահել եւ պետք էր, որ գնար կործանվեր, որովհետեւ Տիրոջ դեմ էր դուրս եկել։ Իսկ Տիրոջ դեմ դուրս գալը արդեն պարտություն է։ Մի անգամ Պողոսը փորձեց Տիրոջ դեմ դուրս գա, Հիսուսն եկավ, ասեց. «Լսի, տղա ջան, որ մի խելոք մարդը, աշխարհի որ մի խելոք մարդը քացով, ոտով կխփի սուր գերանին, ոչ մեկ, չէ՞։ Ասես, բա խի ես իմ դեմ դուրս եկել, դժվար է քեզ գերանի, սուր գերանին ոտով խփելը, մեր բեռերով ասած, քո ոտն է ցավալու։ Ո՞ւր ես դուրս եկել, ո՞ւմ առաջ ես դուրս եկել»։ Սաղմոս 78:49։ Տեսեք ինչ է գրած. «Իր բարկության բոցը ուղարկեց նրանց վրա։ Սրտմտություն, բարկություն եւ նեղություն, չար հրեշտակներ ուղարկելով»։ Ամեն ինչ է Տիրոջ հսկողության տակ, սիրելիս, անգամ չար հրեշտակները։ Դրա համար, երբ որ մենք նայում ենք ֆիլմը, հա, ոնց են Հիսուսին ծեծում, ոնց են տանում խաչում, ոնց են տանում գերեզմանը, գիտես, կողքից տպավորություն է, թե այնքան անճար էր Հիսուսը, այնքան անճար էր այդ պահին, չհասցրեց մի բան ղեկավարի, չկարացավ կանգնացնի, ասի՝ մի խփեք էլ ինչ կլինի, ցավում է։ Չէ, մինչև վերջ արեց այն ինչ որ պիտի աներ, սիրելիս։ Այդ հենց Աստված ունես դու, մինչև վերջ, մինչև վերջի մարգարեությունը չարեց, չմահացավ։ Գրած այն ամենացավոտ տեղում, այն որ արդեն ծեծված է, արդեն խաչի վրա է, մեխերը, այդ Իսրայելի շոքը, արունը, այդ ցավերը, ջարդած ոսկորները, նու ջարդած չէ, ցավացած ոսկորները։ Այս ամեն ինչի մեջ գրած է, որպիսի մարգարեությունը կատարվի, ասեց՝ ծարավ եմ։ Ոչ թե ծարավ եմ, այլ մարգարեության մեջ գրած է, որ պիտի ասեմ ծարավ եմ։ Ասեց՝ ծարավ եմ, ջուր բերեք։ Այս վերջի մարգարեությունն էլ, վերջինն էլ կատարեմ, ինչ որ պիտի անեմ, նոր գնամ։ Ու երբ որ արդեն ամեն ինչ եղել էր, էլի, գիտեք, ինքը իր մահվան հրամանն էլ տվեց։ Գրածը ասեց՝ կատարվեցավ ու շունչը փչեց։ Ինչ պետք է, ոնց գծած է, ես եմ իրավիճակի տերը։ Ես եմ իրավիճակի տերը։ Կապ չունի, որ ինձ հիմա ծեծում են, ես եմ իրավիճակի տերը։ Պիղատոսը մտածեց ինքը շենց շատ մեծ եսիմով է։ Ասեց՝ դու չգիտես, ես իշխանություն ունեմ, ինչ ուզեմ քո հետ անեմ։ Այնքան ծիծաղալու էր Հիսուսի համար իր ասածը։ Պատկերացնում եք, Պիղատոսով ինքով ու կանգնել է, ոնց որ հիմա մի հատ մրջուն գա ինձ տեղ, պատկերացնում եք, մի հատ մրջուն գա ստեղ ու ինձ ասի. «Լսի, դու գիտես, ես իշխանություն ունեմ, հիմա քեզ բեմից իջացնեմ կամ բարձրացնեմ»։ Լուրջ ես ասում, հա։ Հիսուսն ասաց. «Դու տենց էլ չհասկացար։ Այդ վրիդ պագոնների հսկողությունն էլ է երկնքում։ Այդ պագոններդ էլ է ինքը տվե»։ Մի հատ այսենց անեմ, այսենց։ Եթե մի հատ այսենց անեմ, երկնքից մի հատ տնենց հրեշտակների լեգիոն կգա, սենց տես փոշի կանի ձեզ կգնա։ Քեզ էլ, քո զորքին էլ։ Մի հատ ասես գունդ կանչեմ երկնքից։ Մի հատ հորը ասեմ, մի հատ գունդ ուղարկի։ Բայց հիմա ես ուրիշ բան, ուրիշ ծրագիր ունեմ։ Հիմա ուզում եմ, Պիղատոս, քո ու քո նմանների համար խաչվեմ։ Ես գնում եմ սա բոլորիդ փրկեմ։ Դրա համար մտածի, լավ, մրջուն ջան, մտածի, որ դու կարաս ինչ ուզում ես անես։ Տես մտածի։ Ես հո գիտեմ ով է այս իրավիճակի տերը։ Սատանան է մտածում էր, բռնցրել եմ, հեսա խաչում եմ, չէ, սիրելիս։ Խաչելության իրավիճակի տերն էր Հիսուս։ Քո կյանքի ամեն իրավիճակի տերն է Հիսուսը։ Գալիք բոլոր իրավիճակների տերն էլ է Հիսուսը։ Այս աշխարհը, որ խառնվում է շատ արագ ու շատ շուտով, գնում է կործանման, ու էլ հետ դարձի ճամփա չունի, հույս չտաս քեզ, այդ իրավիճակի տերն էլ է Հիսուսը։ Եթե կարդաս Հայտնության գիրքը, մարդիկ վախենում են Հայտնության գիրքը կարդան, որովհետև կոտորած է։ 2 միլիարդ ստե է մեռնում, 1 միլիարդ ընդե է մեռնում, 1 միլիարդի վրա կրակ է իջնում, մյուս միլիարդին կենդանիներ են սպանում, են մեկին թույնում, են մեկին եսիմ ինչ։ Ուժս է, կատաստրոֆա է մենակ։ Ինչ կարդում ես, երկնքից կրակ էր իջնում, մարդիկ փախնում, պարկվում են, այս ամեն ինչ են, ամեն ինչը։ Գիտես ինչ։ Այդ ամեն ինչը ոնց է սկսում։ Ամենին սկսում է նրանից, որ ասում է. «Լավ, իմ բարկությունը լցվել է արդեն։ Ժամանակն է սկսենք։ Ով կբացի կնիքները, որ պատերազմները սկսեն, որ պատուհասները սկսեն»։ Մենակ Հիսուսն է գտնվում, որ կարա բացի, ու բոլոր պատուհասների ստարտը Հիսուսն է տալի։ Ինչքան վատ բան լինելու է երկրի վրա, դրա թույլտվությունը Հիսուսն է տալի։ Ամեն ինչ է իր ձեռքերում, հասկանում ես։ Երբ որ մենք հասկանում ենք ով է մեր Աստված, մենք սթափվում ենք։ Երբ որ մենակ մտածում ենք մեր պապան է, ինչքան լավն է, շատ լավն է, նմանը չկա, բայց արդար դատավորել է։ Արդար դատավորել է ու մոտենում է ժամանակը, որ իր դատաստանը ցույց տա մարդկությանը։ Տեսեք, ես մի երկու տեղ կարդամ Հայտնության գրքից, որ դուք պատկերացնեք, որ ամեն ինչ Տիրոջ ձեռքերում է, ոչինչ առանց իր հսկողության, այն որ ասում են կոնտրոլից դուրս եկավ, այս երկրագունդը երբեք Աստծո կոնտրոլից դուրս չի գալու, սիրելիս։ Ուզում է աշխարհը ամեն երկիր մյուսի վրա ատոմային բոմբ գցի։ Երբեք, երբեք երկրագունդը թեկուզ մի վայրկյանում Աստծո կոնտրոլից դուրս չի գալու։ Ամբողջ արարչությունը, տիեզերքը Տիրոջ ափի մեջ է։ Չարն էլ հետը։ Ամբողջը չարն էլ է արարված իր կողմից։ Բոլորը Տիրոջ ձեռքերի մեջ են։ Ոչ մի բան չի կարա։ Մեկ-մեկ մենք, գիտես, սենց անուշադիր ենք լինում, կամ մի քիչ լպրծուն ա լինում ինչ որ մի բան մեր ձեռքում, մեկ էլ ասում ենք, վայ, պլստած ընկավ, կներեք այդ բառի համար։ Սղած ընկավ ձեռքից, ջարդվեց, լավ չէի բռնե, ջարդվեց։ Աստված իր ձեռից բան չի սղացնում, սիրելի, սա իր ձեռի մեջ է։ Երբեք ոչ մի բան չի պլստում, ընկնում։ Մի ամիտ կոնտրոլից դուրս եկավ, հսկողությունից դուրս եկավ։ Կյանքս դառել է դժոխք, Տիրոջ հսկողությունից դուրս է եկել, սուտ է։ Կամ դու ես սարքում դժոխք, Տերը չի խառնվում։ Կամ Տերը ինչ որ բան է թույլ տվել, որ քեզ ինչ որ մի ճահիճից հանի, տաճարդ քանդում է, որ նորը կառուցի։ Մի բան են չի քո կյանքում։ Հա, Աստված երբեք չի թողում քեզ հսկողությունից դուրս։ Հայտնություն 6:7։ Եվ երբ որ չորրորդ կնիքը բացեց, գիտես ով բացեց։ Հիսուսը։ Հարևաններից մեկը չէր, հրեշտակը չէր, դևը չէր, սատանան չէր։ Երբ որ չորրորդ կնիքը բացեց, չորրորդ կենդանու ձայնը լսեցի, որ ասում էր. «Արի ու տես»։ Եւ տեսա մի դեղնականաչավունձի եւ նրա վրա մի նստող, անունը Մահ, եւ դժոխքը գնում էր նրա հետեւից։ Եւ իշխանություն տրվեց նրանց աշխարհի չորրորդ բաժնի վրա սրով, սովով, մահով, երկրի գազաններով սպանեն։ Գրածա իշխանություն տվեց նրանց։ Ո՞վ տվեց իշխանություն։ Հիսուսը, տեսեք, Հիսուսը իշխանություն ա տալիս դժոխք անունով մի հատ դևի ու մահվան հոգուն։ Տենց էլ գրած ա։ Դժոխքն ու մահը գնում էին նրա հետևից։ Երկուսին իշխանություն տվեց այս երկրի վրա պատուհասներ անելու։ Մահը սպանում էր, լցնում էր դժոխքի մեջ, սպանում էր, լցնում էր դժոխքի մեջ։ Դժոխքն էր լցնում։ Երկու դև իրար հետ գործի մեջ են։ Ո՞վ ա իրանց իշխանություն տվել։ Հիսուսը։ Առանց Հիսուսի այս երկրագնդի վրա ճանճել չի տզում, սիրելիս։ Առանց իր թույլատվության ճանճել չի տզում։ Փառք Տիրոջը։ Հայտնություն 16:9։ Եւ տրվեց նրանց, որ մարդկանց խորշակահար անեն կրակով, եւ խորշակահար եղան մարդիկ սաստիկ տաքով եւ հայհոյեցին Աստծո անունին, որ այս պատուհասների վրա իշխանություն ունի, եւ չապաշխարեցին, որ փառք տան նրան։ Տեսեք ինչ է ասում։ Մեծ պատուհասները կան մարդկանց կյանքերում, գրածա հայհոյեցին Աստծուն, ով որ իշխանություն ունի այս պատուհասների վրա, ամեն ինչ իր հսկողության տակ է։ Եւ երբ որ պատուհաս է գալիս, սիրելիս, երբ որ խնդիր է գալիս, ոչ թե պետք է ասես. «Աստված, բա ուր ես, չեմ ուզում էլ քեզ, անունդ չլսեմ, չտենամ», չէ, սիրելիս։ Ասում է, փոխանակ ապաշխարեին այդ ամեն ինչից հետո, մարդիկ հայհոյեցին Աստծուն, չապաշխարեցին, որ փառք տան նրան։ Երբ որ խնդիր է գալիս, սիրելիս, խնդիր չի գալի, որ մեզ գցի։ Երբ որ խնդիր է գալիս, խնդիրը գալիս է մեզ սովորացնի, ու երբ որ դու մտնում ես խնդրի մեջ, ժամանակն է, որ ասես. «Տեր, ես չգիտեմ, ես խի է եկել, եթե ես մի սխալ բան եմ արել, ների ինձ, եթե մի սխալ պատ եմ կառուցել, քանդի, ես քեզ փառք եմ տալի, գիտեմ, որ դու ինձ խնդրից հանող Աստված ես»։ Այսպես մոտեցի քո խնդրին։ Ամեն։ Երբ որ ասում ես. «Լավ, չտեսար ոնց եկավ էս ամեն ինչը վրես։ Իմ համար գնում էի, խի թողեցիր ավարիա տայի։ Էլ ուրիշ բան չէր կարա անել, ելներ։ Հատ ուշադիր լինեիր, էլի»։ Չէ, սիրելիս, եթե գնացել թեթև կպել ես դեմի մեքենային, ասա. «Տեր ջան, կներես, որ անուշադիր էի, բայց փառք քեզ, Տեր ջան, որ պահեցիր, ուժեղ չխփեցի, ես կենդանի եմ, այդ մեքենայի մեջը մարդը կենդանի է»։ Մեկ էլ այդ մեքենայի մեջը մարդը դուրս է գալիս ու ասում է. «Վայ, լսի, բան չի եղել, լավ, քշենք գնանք, տեսնում եմ նեղվել ես, առես 100 000 ռուբլին էլ իմ կողմից մի հատ ռեստորան գնա»։ Ասում ես. «Գիժա, գիժ չէ, փառք ես տվել Աստծուն, Աստված ամեն ինչ փոխել է»։ Հա, երբ որ փառք ես տալի, իրավիճակը փոխվում է։ Մարդիկ էլ են փոխվում, իրանք էլ չեն հասկանում ինչ քայլեր են անում։ Բայց երբ որ ասում ես. «Էս ինչ ճոյին խաղացիր, դժվար էր հսկեիր այդ բանը չլիներ»։ Ասում է, եւ խորշակահար եղան մարդիկ սաստիկ տաքով եւ հայհոյեցին Աստծո անունը, որ այս պատուհասների վրա իշխանություն ունի, եւ չապաշխարեցին, որ փառք տան նրան։ Ցեք ինչքան դաժան է։ Աստված բոլոր պատուհասների վրա իշխանություն ունի։ Ինչ որ վատ տաք է գալու, ես չգիտեմ այդ ինչ տաք է լինելու, բայց աշխարհը վառվելու է այդ տաքից, որովհետև գրած է խորշակահար եղան։ Գլոբալ տաքացում կլինի, թե չգիտեմ, ինչ որ արևը սպիշկա կտա, ինչ որ մի բան, մի վատ բան գալու է այս երկրի վրա, բոլոր վատերի մեջ։ Բայց նրա համար չի ասում, որ մարդիկ մեռնեն, նրա համար է, որ սթափվեն, ապաշխարեն։ Ասում է, բայց չապաշխարեցին ու հայհոյեցին Աստծուն, որ այս բոլոր պատուհասների վրա իշխանություն ունի։ Աստված իշխանություն ունի ամեն ինչի վրա։ Ոչ միայն իշխանություն ունի, Աստված ոչ միայն իշխանություն ունի քո կյանքի վրա, ինքը իշխանություն ունի քո կյանքը փոխելու վրա էլ, սիրելիս, դեպի լավը փոխելու։ Ասում է, քանդեք տաճարը, որ նորը կառուցեմ։ 3 օրում կկառուցեմ։ Աստված ժամանակի խնդիր չունի, 46 տարվա տաճարը 3 օրում կկառուցի։ Ա, Տեր Աստված, նենց հեշտ ես ասում, իմ 32 տարվա ընկերուհիս է, դպրոցից իրար հետ ենք։ Հա, գիտեմ, շատ է բամբասում, անիծում է, բայց ոնց որ երկու քուր ըլնենք։ Բա ես ուրիշ ընկերուհի չունեմ։ Աստված ասում է, քանդի, քոնը չի։ 3 օրից քեզ լավ ընկերուհի եմ տալու։ Բարի, հավատքով լցված։ Ախր իմ հինն է, քանդի, 46 տարի սարքել եմ, քանդի։ Իմ համար 3 օրը հերիք է քո 46 տարա տառապանքը 3 օրում անելու համար։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ամեն ինչ Տիրոջ հսկողության տակ է, սիրելիս։ Մատթեոս 10:28։ Մի վախեցեք նրանից, որ մարմինը սպանում են եւ հոգին չեն կարող սպանել, բայց ավելի վախեցեք նրանցից, որ կարող է հոգին էլ մարմինն էլ կորցնել գեհենի մեջ։ Այստեղից սկսվում է հենց քո համար։ Չէ՞ որ երկու ճնճղուկ մի դանակի են ծախվում, եւ նրանցից մեկը չի ընկնի գետին առանց ձեր հոր, իսկ ձեր գլխի ամեն մազերն էլ համարված են։ Ուրեմն մի վախեցեք, դուք շատ ճնճղուկներից ավելի լավն եք։ Այս հենց Աստված ունես դու։ Ես կխնդրեմ ոտքի կանգնես։ Ասում մի վախեցեք։ Ձեր հայրը քո գլխի ամեն մազից տեղյակ է։ Ամեն բան հոր հսկողության տակ է, սիրելիս։ Ամեն բան։ Ուղղակի մեկ-մեկ ինքը քեզ մենակ է թողում հատուկ, որ քո մեղքերի հետ հարցերը լուծես։ Մեկ-մեկ մենակ է թողում, որ դու մեծանաս։ Էլի մենակ չես, էլի հետդ է։ Բայց թողում է քեզ մենակ զգաս, որ մեծանաս։ Դու ասում ես, էս ինչ օրն ընկա, էսքան աղոթքներս ջուրը գնաց, պարտքերը եկեք ինձ կուլ են տալիս։ Մեկ-մեկ Աստված հատուկ մեր հայազգին առավել եւս, մեր հայերին մենք սիրում ենք պարտք վերցնել։ Ուրիշ ազգեր չեն սիրում, որովհետեւ որ ուզեն էլ իրանց հարևանից մեկը չի տալու։ Մենք սիրում ենք իրար տամար մտնենք, իրարից գումար վերցնենք։ Մեկ-մեկ Աստված հատուկ թողում է, որ ընկնես պարտքերի ճահիճի մեջ խեղդվես, որ դասը լինի էլ կյանքում պարտք չվերցնես։ Մեկ-մեկ թողում է Աստված։ Դու մտածում ես ինքը այդ վաղ հետը չի, հետը դա, բայց թողում է մենակդ անցնես, խելքի գաս։ Ամեն ինչ իր հսկողության տակ է։ Ամեն ինչ։ Մի անգամ հայրը որդուն տանում է անտառ, աչքերը կապում է, նստացնում է մի հատ ծառի տակ, աչքերը կապում է, ասում է՝ տղես, դու արդեն մեծացել ես, այսօր քո հասունության տեստն է։ Ես կապում եմ քո աչքերը, անտառը խուլ անտառ, գայլերի ձեներ, չգիտեմ, վայրի գազաններ շատ, ասում է, ես աչքերդ կապում եմ, եթե դիմանաս մինչև առավոտ, այսենց նստած, ու կապը չարձակես, դու տղամարդկության տեստը անցար։ Այս տղան գիշերը նստած, տարբեր ձեներ լսում, մոտիկ, հեռու, դիմանում է, դիմանում է, դիմանում է։ Մեկ է զգում է աչքերի առաջ, որ այդ մթության մեջ լույս է երևում, հասկանում է, որ արդեն առավոտ է։ Աչքերը բացում է, հորը տենում, ասում է՝ վայ պապ, դու արդեն եկել ես։ Ասում է՝ չէ, բալես, ես չէի էլ գնացել։ Ես չէի էլ գնացել, ես միշտ քո հետ եմ։ Այն ժամանակ, որ ինձ չես տենում, ես մեկը քո հետ եմ։ Ինձ ուղղակի պետք էր դու մենակդ այդ տեստը անցնես տղամարդկության։ Ինձ պետք էր դու մենակով շարժվես, քեզ մենակ զգաս, բայց դիմանաս, քեզ մենակ զգաս, բայց չհանձնվես։ Ես միշտ էլ քո հետ եմ։ Հələ այն ժամանակ, որ մտածում ես պապան գնացել է տուն, այն ժամանակ ամենամոտիկն եմ, դեմդ նստած եմ։ Ամբողջ գիշեր նստել նայել եմ քեզ, չեմ շարժվել։ Չեմ շնչել նենց, որ զգաս։ Ուղղակի նստած հիացել եմ քեզանով։ Դու էլ այդ րոպեին այնքան անկեղծ ես, որովհետև չգիտես, որ քեզ մեկը նայում է, վախենում ես, վախենում ես, դողում ես, դողում ես, անկեղծ ես, նստել հիացել եմ քո անկեղծությունով։ Արդեն եկել ես։ Չէ, չէ էլ գնացել։ Աստված չի գնում քո կյանքից, սիրելիս։ Աստված երբեք քո կյանքից չի գնում։ Ինքը նստած է։ Մեկ-մեկ աչքերդ փակում է, որ իրան չտենաս քո համար, որ հասունանաս, որ մաքրվես, որ մեղքը թողես, որ ճիշտը բռնես, թողում է, որ աճես, թողում է, որ տղամարդ կանաս, անգամ եթե քուրիկ ես, որտեւ հավատքի մեջ տղամարդկություն է պետք, առանց տղամարդկություն հավատք չկա։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն։ Հիսուսը քո հետ է, Հիսուսը սիրում է քեզ ու Հիսուսը հենց քո կյանքում հարություն առել։ Հա, հենց քո կյանքում։ Լավ։ Կյանքում չթողես սատանան հարության հայտնությունը գողանա քեզանից։ Մի պահ պատկերացնես, որ մնացել ես մենակ, այն որ ասում Աստծո երեսից ընկած ես, մարդկանց երեսից ընկած ես, սուտ է։ Դու կարաս քեզ չարչարես, գցես Աստծո երեսից։ Ամեն ինչ անես, այն անառակ որդու պես, որ ասում է գնացել էր, ինչ կար չկար վեկալես գնաց։ Բայց մեկը գրած է հայրը կանգնած սպասում էր, հեռվից տեսավ տղուն։ Իր աչքը մեկա տեղա։ Սպասում է ու հավատում է, երեխես գալիս է։ Այդ հենց Աստված ունես դու, սիրելիս։ Տերը օրհնի քեզ, Աստծո օրհնությունը քո հետ լինի։ Ես խնդրելու եմ քեզ ուղղակի։ Ոչ մի ուրիշ տաճար քո ներսում մի պահի։ Թող քանդվի ամեն տաճար, որ սատանան փորձում է կառուցի, որ երկնային տաճարից տեսողությունդ գողանա Հիսուսի անունով։ Աստված օրհնի քեզ, փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Աստված օրհնի քեզ։ Մենք այսօր հաղորդություն էլ ենք ունենալու, սիրելիս, հետո համ երկնային հյուրասիրություն ենք ունենալու։ Հետո ես բախտ վիճակվեց այսօր սենց անտեղով անցնում էի, տեսա, որ երկրային էլ լավ հյուրասիրություն ունենք։ Մի հատ ստեղ կհյուրասիրվենք, մի հատ այնտեղ հաղորդություն կունենանք, հետո գնանք շփման։ Բայց մինչև այդ ես ուզում եմ մի կարևոր հարց տամ։ Ովքեր են այսօր առաջի անգամ այստեղ մեր մոտ, եթե առաջի անգամ ես, պարզի ձեռքդ, ողջունենք քեզ։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի բոլորիդ, Տերը օրհնի ձեզ։ Սիրելիս, մի բան եմ ուզում մենք անենք։ Մենք այսօր հաղորդություն պիտի ընդունենք, մենք այսօր հաղորդություն պիտի ընդունենք, բայց դու չես կարող ընդունել մինչև չգաս առաջ Տիրոջը չընդունես։ Եթե առաջի անգամ ես կյանքը դեռ Տիրոջը չես տվել, դեռ Հիսուսին չես տվել, ես խնդրելու եմ, իջի առաջ մի կարճ աղոթք անենք իրար հետ։ Աստված օրհնի քեզ, արի ծափահարենք իրանց։ Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ։ Եթե համացանցով եք նայում առաջի անգամ եք, դուք էլ միացեք մեզ։ Այսպես կանգնեք ստեղ, լավ։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ամեն մեկիդ։ Փառք Տիրոջը ամեն մեկիդ համար։ Տերը օրհնի ձեզ։ Փառք Աստծուն։ Ես էլ կիջնեմ ձեր մոտ։ Եկեք, մենք սպասում ենք ձեզ։ Եթե առաջի անգամ ես, այսպիսի եկեղեցում դեռ չես եղել, կյանքը դեռ Տիրոջը չես տվել, Հիսուսի հետ հարաբերությունները դեռ չես պարզել, այսօր քո օրն է։ Աստված օրհնի բոլորիդ, սիրելիներս։ Այսպես կանգնեք բոլորդ, կանգնեք այսպես։ Եկեք այս կողմ, եկեք կանգնեք ստեղ։ Տերը օրհնի բոլորիդ, Տերը օրհնի ձեզ։ Աստծո օրհնությունը ամեն մեկիդ հետ լինի։ Փառք Աստծուն ամեն մեկիդ համար, սիրելիներս։ Փառք Տիրոջը ձեր համար։ Գիտեք ինչի համար եմ ձեզ կանչի առաջ։ Դեռ գալիս են։ Լավ, եկեք մի րոպե էլ սպասենք։ Փառք, փառք, փառք մեր Աստծուն։ Փառք մեր Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։ Փառք Տիրոջը։ Տերը օրհնի քեզ, հրաշք։ Փառք Աստծուն։ Գիտեք ինչի եմ ձեզ կանչել, սիրելիներս։ Ուզում եմ մի կարճ աղոթք անենք իրար հետ։ Այս աղոթքը կարճ է, բայց այնքան երկար պատմություն ունի, այնքան մեծ օրհնություն ունի։ Գիտեք ինչ ենք աղոթելու։ Գալու ենք Տիրոջ առաջ, ասենք. Տեր Աստված, կներես, եթե մի բան սխալ եմ ալել, կյանքս քեզ եմ տալի։ Տեր Հիսուս, հավատում եմ, որ դու իմ համար խաչվել ես, որ ես ապրեմ։ Տալիս եմ կյանքս քեզ։ Ուզում եմ դու ինձ առաջնորդես։ Ամեն։ Կարճ աղոթք է, կաղոթեք իմ հետ, հա։ Եթե կաղոթեք, ես խնդրելու եմ, փակես աչքերդ ու իմ հետ կրկնես, հա։ Ասա. երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալի։ Եկ, թագավորի իմ կյանքում եւ մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, Տերը օրհնի ձեզ, թող Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, Աստծո օրհնությունը ձեր հետ լինի։ Դու հենց նոր երկնքի երկրի առաջ ասեցիր՝ իմ Տերը Հիսուսն է։ Սատանա, դու իմ հետ գործ չունես։ Թող Աստված օրհնի քեզ, ես չեմ ուզում դու գնաս։ Մենք ունենք, տեսեք, մեր քույրը, եղբայրը այնտեղ, ունենք մի հատ նվեր, որ ձեզ տալու ենք, բայց հիմա չենք տալու, որովհետև մենք հիմա հաղորդություն պիտի ընդունենք։ Եվ ուզում ենք ձեզ պատվենք, առաջինը դուք ընդունեք հաղորդությունը, հետո նոր մնացածը կընդունեն, լավ։ Առաջինը ուզում ենք ձեզ պատվենք։ Ես խնդրելու եմ, հիմա սեղանները կշարեն, ծառայողները կշարեն, ես մի քանի խոսքով կխոսեմ հաղորդության մասին, հետո կխնդրեմ ամեն մեկդ մոտենաք ձեր դիմացի սեղանին, վերցնեք հացը, գինին, գինի չէ, դա հյութ է, բան է, խաղողի հյութ է, բայց սպիրտ չկա մեջը։ Վերցնեք հացն ու գինին, գնաք այնտեղ ընդունեք ու մեր ծառայողների հետ բարձրանաք վերև, լավ։ Կխնդրեմ սկզբից մենակ, սիրելիներս, մի եկեք, թող սկզբից մենակ իրանք ընդունեն, հետո դուք կբարձրանաք, համ ձեր հետ կգանք կծանոթանանք, համ ձեզ նվեր ունենք, նվերը կտանք, համ եթե կարիք կլինի կաղոթեն ծառայողները ձեր համար, հա, Աստված օրհնի ձեզ։ Հիմա խնդրեմ կանգնած մնացեք։ Ես կխոսեմ հաղորդության մասին, հետո մենք կօրհնենք եւ կընդունենք, հա։ Ես կխնդրեմ դահլիճում կանգնողներն է պատրաստեք ձեր սրտերը Տիրոջ համար։ Եթե ինչ որ բան կա ձեր կյանքում թողելու, ես խնդրում եմ ժամանակն է որ թողես, հա, որ ընդունես հաղորդությունը։ Մարկոսի ավետարան 14:22-25։ Եւ նրանք ուտելիս Հիսուսը հացը առաւ, օրհնեց, կտրեց, տվեց նրանց եւ ասեց. «Առէք, կերեք, այս է իմ մարմինը»։ Եւ բաժակը առաւ, գոհացաւ, տվեց նրանց եւ ասեց. «Խմեք դրանից ամենքդ։ Այն է իմ արիւնը նոր ուխտի, որ շատերի համար թափվում է։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այլեւս որդի բերքից չեմ խմի, մինչեւ այն օրը, երբ որ նրան կխմեմ նոր Աստծո արքայության մեջ»։ Գիտեք, աշակերտների հետ նստած էր, վերջի անգամ էին իրար հետ հաց ուտում։ Հացը վերցրեց, օրհնեց ու ասեց. «Սա էլ հաց չի, սա իմ մարմինն է, որ ձեր համար թափվում է»։ Գինին վերցրեց, սա էլ գինի չի։ Սա իմ արիւնն է, որ ձեր համար թափվում է։ Մենք հիմա օրհնելու ենք այս հացն ու գինին։ Օրհնելու ենք, որ մենք ընդունելուց ոչ թե հաց ու գինի ընդունենք, այլ մեր համար դա վերափոխվի հոգեւորում Տիրոջ մարմին ու արիւնը։ Այսինքն դու ընդունելուց ընդունի, որ դու մեր Տեր Հիսուսին ես ընդունում քո մեջ, Տիրոջ մարմինը ու Տիրոջ արիւնը։ Ամեն։ Ես կխնդրեմ պարզես ձեռքերդ, օրհնենք այս հաղորդությունը, հետո կընդունենք։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում այս պարգևները ու խնդրում ենք օրհնես, որ մենք ընդունելով ոչ թե հաց ու գինի ընդունենք, այլ քո մարմինը ու քո թանկ արիւնը։ Օրհնում ենք այս պարգևները երկնքի երկրի առաջ, հռչակում ենք սուրբ հաղորդություն Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ես կխնդրեմ ծառայողները կանգնեն։ Աստված օրհնի ձեզ։ Հիմա փառաբանությունը կսկսի փառաբանել Տիրոջը, ես խնդրելու եմ։ Ուղղակի մոտենում եք առաջ, վերցնում եք հացը, գինին, գնում եք այնտեղ ընդունում եք եւ մեր ծառայողների հետ բարձրանում եք վերև, լավ։ Աստված օրհնի ձեզ։ Եկեք փառաբանենք մեր Տիրոջը։ Առաջնորդիր ինձ Տեր քո կամքի մեջ, թույլ տուր, որ ես լողամ քո սիրո մեջ, ներկայությունը քո վեր է ամենից, ներել ես ինձ, փրկել ես ինձ։ առաջնորդ ինձ Տէր քո կամքին մէջ, թոյլ տուր որ ես լողամ քո սիրուն մէջ, ներկայութիւնը քո վեր է ամենից, ներել ես ինձ, փրկել ես ինձ։ Պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր։ Առաջնորդիր ինձ Տէր քո կամքին մէջ, թոյլ տուր որ ես լողամ քո սիրուն մէջ, ներկայութիւնը քո վեր է ամենից, ներել ես ինձ, փրկել ես ինձ։ Պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, դու պատրաստիր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, դու պատրաստիր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, առաջնորդիր, առաջնորդիր ինձ Տէր, քո կամքին մէջ, թոյլ տուր որ ես լողամ քո սիրուն մէջ, ներկայութիւնը քո վեր է ամենից, ներել ես ինձ, փրկել ես ինձ։ Պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, դու պատրաստիր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, դու պատրաստիր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր, պատրաստիր Տէր, կանգնել քո առջեւ, սրբուած խոնարհուած, իմ Տէր։ Օգնիր ինձ Տէր, քայլել։